Տարապես մեզ համար մարզային հեռուստաընկերության դերը եւ նշանակությունը շատ մեծ է, որովհետեւ մարզային հեռուստաընկերության հետ շուրջ 5 տարի մենք ճանապարհ ենք անցել եւ փորձել ենք ձեր միջոցով մեր կատարված աշխատանքները լուսաբանել, փորձել ենք նաեւ ձեր միջոցով մենք ավելի հասանելի դարձնենք յուրաքանչյուր տեղեկատվություն մեր բնակչությանը, որովհետեւ շատ լավ գիտակցում ենք, որ մեր կատարված աշխատանքը ավելի արագ տեղ կհասնի մարզային հեռուստաընկերության միջոցով։ Սակայն մենք նաև ուշադիր հետևել ենք նաև հեռուստաընկերության բոլոր հաղորդաշարերին, բոլոր հաղորդումներին, հատկապես այն հաղորդումներին, որոնք վերաբերվել են մարզի համայնքներին, հատկապես այն հաղորդումներին, որոնք վերաբերվել են նաև մարզում չկատարված որոշ աշխատանքների նաև թերությունների։ Սա մեզ համար շատ կարևոր է եւ մենք որպես տարածքային կառավարում իրականացնող կառույց երբերք քննադատական խոսքը ծանր չենք տարել, այլ ընդհակառակը փորձել ենք հեռուստաընկերության աշխատանքից, հեռուստաընկերության եթերներից նաեւ հետեւություն անել, թե որտեղ է եղել մեր թերությունը, որ հեռուստաընկերությունը հեռուստաընկերության աչքից չի վրիպել եւ դարձել է հաղորդաշար։ Այնպես որ մենք համատեղ համագործակցում ենք, դուք մեզ ձեր հաղորդումներով չափից դուրս օգնում եք ոչ միայն տեղեկատվությունը արագ փոխանցելու, այլ նաեւ փորձում եք, որպեսզի մենք ավելի զգոն լինենք, որովհետեւ ձեր սուր աչքը յուրաքանչյուր թերություն շատ ավելի արագ է նկատում, քան որևէ համայնքի բնակիչ։ Ֆարտունա հեռուստաընկերության ես բոլոր աշխատակիցներին ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել, նախ առաջին հերթին, որ մենք համատեղ աշխատում ենք։ Եվ ամենակարևորը, խոսքս վերաբերվում է ոչ միայն վերջին 5 տարիներին, որովհետև ես գիտեմ, որ դա Ֆարտունայի 25-ամյակն է, ուղղակի 5 տարի է, որ Ֆարտունան դարձել է որպես մարզային հեռուստաընկերություն։ Իսկ 25 տարի անցած ճանապարհ ունեցող հեռուստաընկերությունը կարելի ասել, որ կայացած հեռուստաընկերություն է, եւ հեռուստաընկերությունը կայացել է յուրաքանչյուրիդ աշխատանքով, քրտնաջան աշխատանքով։ Այնպես որ միգուցե կողքից հեշտ է թվում, որ այ ինչ են անում, որ, բայց ես մոտիկից շփվելով բոլորիդ հետ շատ լավ գիտակցում ու հասկանում եմ, թե ինչ դժվար ու պատասխանատու աշխատանք են իրականացնում մեր հեռուստաընկերության աշխատողները։ Դրա համար առիթից օգտվելով ուզում եմ բոլորիդ ի սրտե շնորհավորել, վստահեցնել ձեզ, որ մեր համագործակցությունը այսուհետևս շարունակվելու է ավելի բարձր մակարդակով։ Ուզում եմ նաև ձեզ ցանկանալ կապույտ երկինք, անխափան աշխատանք, եւ համոզված եմ, որ մնացածը դուք ամեն ինչ անելու եք, որպեսզի հեռուստաընկերությունը դառնա հանրապետության եզակի հեռուստաընկերություններից մեկը։